վերարտադրեմ։ Իմ համար բավականին տհաճ է։ Ինչքան գումար։ Բայց ամեն դեպքում գիտեք ում մասին է խոսքը։ Չգիտենք, պարոն Սարգսյան։ Քերթակոսեք, նամակ Արարատի նախկին մարզպետի է։ Մնացածի մասին ինչքան գումար է շորտել։ Չի շորտել, ցանկացել է։ Ինչքան։ Դե չգիտեմ, ինքը հենց որոշում է, նորից քննությանը կհայտնի։ Իսկ ինչու է հիմա այդպես։ Հիմա գնում եմ։ Ասում եմ, որ ապացույցներ կներկայացնի, ինչ որ բանից։ Երեխեք, ես ձեզ բազմաթիվ անգամ ասել եմ, նորից մի անգամ կրկնեմ։ Ես արժանավայել կյանքով եմ ապրել եւ իմ ամբողջ աշխատանքային ուղին անցակացել շատ մաքուր, ամբից, նորմալ ես զբաղվել եմ իմ գործով, ուրիշ ոչ մի չարաշահում չեմ արել։ Դրա համար խիղճս հանգիստ եմ։ Իսկ այս ամեն տեսակի զրպարտությունները, այս փորձերը, ինչ որ իրանց բերել, դնել, համադրել մի մարդու կողքի, որի արժանիք իրեն չուն։ Ես դա երբեք թույլ չեմ տալու, քննության տասկում կտեսնեմ։ Դուք միշտ ասում եք, որ գործ տալուց խուսափում եք դուք։ Ինչ կարողություն ունեմ, դրա համար ունեմ համապատասխան բացատրություն եւ արդարացում։ Պետական պաշտոն զբաղեցնելով ինչպես ցանկացած մարդահասանի քաղաքացի իրավունք ունի ունենալ սեփականություն։ Սահմանությունը կարծեք ցանկացած մարդ։ Ես ասի, ես խոսեմ սեփականություն ունենալու տեսանկյունից եւ կհիմնանամ։ Հիմա ուղղակի նիստ եմ մտում, երբ ես չեմ ասեմ։ Հետո եթե հարցում եք, ես ձեզ պատասխանեմ։ Դեռ ասեմ, հերիքներ եմ բոլորը, ես ձեզ ոչ բացատրեմ։ Ոնց բացատրեմ ձեզ, որ հասկանամ։ Ժողովուրդ, ես մաքուր մարդ եմ եւ մաքուր եմ ապրել եւ իմ քիչ հանգիստան միշտ իշեմ։ Որևիցե օրենքի արչեր պատասխան տալու խնդիր ես չունեմ եւ չեմ ունենալու, որտեւ ես մաքուր եմ ապրել։ Ես իմ բոլոր արարքների համար պատասխանատու եմ։ Ես ձեզ բազմաթիվ անգամ ես հայտարարել եմ ձեզ, մի անգամ էլ եմ հայտարարել։ Ու ոչ մեկը թող չփորձի իր անունը բերի համադրի մեջ։ Գնացեք ցնդավայր, արտաշատ եւ արծրեք ողովա, ձեզ բոլորը կփոսեն։ Բոլորը քո մասին։ Ես հնացածը հարմար չեմ գտնում ողակի մասին։ Ինչու՞ ապրում չի դա։ Ես չգիտեմ։ Նոր Հայաստան։ Ես միշտ էլ լուրջ չեմ վերաբերվել ողակի։ Հիմա հասկացա, որ լուրջ է, վարկաբեկելու խնդիր ունեն մարդիկ եւ պարզ հայտարարում եմ, որ ես կորցնելու ոչինչ չունեմ։ Իրան ավելի լավ է վարկաբեկեմ, իշխանությունը փոխվեր, ժողովրդի մոտ տպավորությունը դիմողը շատ փոքրիկ անձնավորություն չի, նույնիսկ չգիտեմ ինչա։ Միա բջիջ մի մարդա, որից փորձի վարկաբեկի իմ ամբողջ տարիների վաստակը նսե մասնի։ Ոչ մեկ այս երկրում տեսնա չի կարան։ Հագիստ եմ, ես հագիստ եմ ապրել, ժողովրդին ճանաչում եմ եւ քիչս հագիստ եմ։